Ողջույն. Ողջույն. Հայ երեք գիշերվանից սենց է ժողովուրդ. Անայդ մի մոմենտ նենց հետակիր էր ժամը երկուսի կողմերը. Մաքուր էր, քաղաքը երևում էր. Մեկ էլ են կողմից սենց մեծ մարախուղ. Եկավ ու սաղ սենց դանդաղ փագեց լրիվ. Բայց հիմա էլ ար շարժվում, դես մարախուղ։ Հա, ստեղ կա, ենքան էլ արագ ա շարժվում։ Են հեռվում են, դես։ Հա, համսի քանից նա։ 17 հոկտեմբերի ժամը 5-ը։ Այո, հիմա դուրս գանք։ Եվ այսենց լաց լինող եղ։ Լացակումած։ Լաց լինող բնություն։ Այո, լաց առնում, որ արդեն ամառը անցավ։ Լավ աշնանային օրերն էլ են անցնում։ Կգան հլը։ Տեսնենք։ Մի լացեղի բնություն ջան։ Դե հա, գարնանից հետո կգան, բայց հիմա կգան, կվերադառնան գոնե մի քանի տակով, թե ոչ։ Մեգնացինք։ Աշուն, անձրև, ստվերներն անձև դողում են դանդաղ, պաղ, միապաղաղ, անձրև, անձրև։ Այո, ուխանակ նստեինք տունը, տերյանով զբաղվում էինք անայդ, պորտներս դուրսն են կտրը։ Չարած։ Չէ, Փարիզյան անպայման պետք է գնանք, սուրճս ավարտվել է։ Դե պարզ է, չէ՞, որ Լվովյան փողոցն է ժողովուրդ։ Ափսոս էլի, չի երևում կամերայով։ Դիտ ու շատ ցրվում է, այն բաց օղին շուրջը, մեջը, ինձ ու մարդու գլուխ լիներ կիսաանփաս։ Այո, լուրա, կորավ գնաց։ Գնաց, այո։ Հետենց են ամպերը։ Նկարում են ակնթարթային պետք է տենաս, թե չէ փոխվում է այդ շունի տենց արխիվ, բան, տանի պահի։ Ստոպ կադրի։ Հետո ցուցահանդեսում մասնակցի։ Իրա մեջ մեջը չի ինքը իրա։ Ուրանիները ոնց են լաց լինում, կախվել են։ Եկեք ես մի քիչ Արարատ Եգանյանի լուրերից մենք չենք կարում մեզ մոտ կարդանք, այսօր ժամանակ կար մտա YouTube-ով նայեցի, ընդեղ կա Արարատի մեկնաբանությունները, ուրեմն ամենահետաքրքիրը Նոբելյան մրցանակ, դե երևի շատերը գիտեն, մենք չգիտեինք Արարատի շնորհակալություն։ Շնորհակալություն Արարատ։ 24 թվի Նոբելյան էկոնոմիկայի ասպարեզում, տնտեսա ինչ են, գիտություն է, հա, ինչ-որ։ Երեք հոգի են ստացել, այդ թվում մեր հայրենակիցը, մի րոպե հիշեմ, Տարոն Աճեմօղլու, ինքը Ստամբուլում ծնվել է, մեծացել է, մի խոսքով, հետո Անգլիա, հետո Մասաչուսետ, Ամերիկա։ Իրա մի հատ աշխատանքն էր շատ հետաքրքիր, որը այդ էկոնոմիստների մեջ բեսսելեր է համարվում։ Մի հատ աշխատանքից դուրս գանք, հետո կշարունակենք, հա։ Այդ աշխատանքի մասին ես հատուկ խփեցի, առանձին մտա, որ կարդամ, էլի, որտեղ հետաքրքրեց այդ բեսսելերը։ Կոչվում է, ինչու են որոշ երկրներ հարուստ, իսկ որոշ երկրներ աղքատ։ Ուրեմն հետազոտություն են արել շատ մեծ, ինքը ու մի հատ մասնագետ Աֆրիկայի, Ասիայի գծով, էլի, տնտեսագետ, երկուսով են այդ աշխատանքը արել, պարզաբանել են, որ այն երկրները, որտեղ
կառավարությունը մենակ ինքն է որոշում օրենքները, քաղաքականությունը, այսինքն առանձնապես հաշվի չի առնում ժողովրդի կարծիքը, չէլ հետաքրքրում առանձնապես, դրանք աղքատանում են կամաց-կամաց այդ երկրները. Այն երկրները, որտեղ պլուրալիզմ է, ժողովրդի կարծիքը հաշվի է առնվում, այնպես է արվում, որ ժողովուրդը կարանա փող աշխատի ինքը իր ունակություններով, ամեն հարմարություններ դրա համար ստեղծում են, այդ երկրները կամաց-կամաց վերելք են ապրում, կյանքի մակարդակը լավանում է, էլ է։ Դեն ինձ թվում է այդ օրինակի համար հեռու պետք չի գնալ, մենք ու ասենք մեր հարևանները, Ադրբեջանը, այդ առաջինը, երկրորդ հետաքրքիր բանը, ինքը 2020 թվին դիմել է Հայաստանի կառավարությանը կոչով, որ պայքարը կոռուպցիայի դեմ չվերածել քաղաքական հակառակորդներին ճնշելու, վերածելու. Այո, դե ժուտ օրենքի սահմաններում, այսինքն կոռուպցիայի բանից դուրս չգան, էլի, քաղաքական բան չսարքեն. Մի խոսքով տենց հետաքրքիր մարդ, իսկ Արարատի կոմենտը, Արարատը ասաց, եկեք երազենք մի քիչ, պատկերացնում եք, աշխարհում եք այդ արհեստական ինտելեկտի, ռոբոտեխնիկայի, գիտության ընդհանրապես, արվեստի և այլն, բոլոր այդ ականավոր հայ գործիչներին, կարանայինք միավորեինք Հայաստանում կամ Հայաստանի շուրջը, ինչ արագ վերելք է մեզ սպասում այդ դեպքում։ Դե Դավիթյանի ծրագրին նման երազանքներ են, դեռ երազանք, որտեղ չէ, դեռ իրականացրած չէ ծրագրը։ Դե հելևար ինչ որ խմորվում, հա, կարևորը այդ մեծ վտանգ կա էլի, իշխանության մոտ կանգնած մարդիկ, եթե անընդհատ չհետևես ու բան չանես, ուշադրության կետրոնում չպահես էլի, մեկ էլ դանդաղ սկսում են փչանալ էլի, այդ մի վտանգն է, դե հիմա 5 տարին մեկ փոխենք էլի ուշադիր, ինչը որ չկարծրանան։ Մի հատ էլ լուր մեր Արարատ Եգանյանից, ուրեմն Ֆրանսիայում Իլ դե Ֆրանս այդ օկրուգա ոնց է կոչվում, դե Փարիզի այդ շրջակարգը, Փարիզը և շրջակա բաները, մանր քաղաքները, այդ Իլ դե Ֆրանսի ուրեմն նիստա եղել այդ ղեկավարների էլի, ու միաձայն անցել է Միսակ Մանուշյանի և Մարիամի կնոջ անունով դնել, ընդեղ մի հատ փոքր քաղաք էր, այդ քաղաքի կենտրոնական ավագ դպրոցը, հաճելի էր, որ միաձայն էր անցել, այդ էլ տենց, եղանակը բարենպաստ չի իհարկե, բայց նույն Արարատ Եղանյանի ինֆորմացիայով ուզում ենք մի հատ այցելենք Բարի գործների ծառուվին, այո, որտեղ Արարատը գրել էր, որ վերականգնել են լրիվ և Քրկ Քրքորյանի հիշանդրինը են տեղադրել, որ լրիվ անկեղծ ենք ժողովուրդ, այդ տեսքը բանը ինձ այդքան դուր չի գալի, բայց միտքը հոյակապը, հիմի չգիտեմ, գնանք տենանք, կարող այդ տեսքի հետ էլ են ինչ-որ մի բան լավացրել։ Դու ինչ նկատի ունես, արձանները։ Չգիտեմ, ընդհանրն ես քիչ ինքնուս տպավորությունը թողում, որտեվ նայեցինք չէ մենք այդ վիդեո ռեպորտաժը ու տեսանյութը նույնն էր։ Ես չեմ նայել։ Ես նայել եմ։ Հա, չէ, ես չեմ տեսել, նույնն էր, հա՞ լավ։ Դե լավ, նույնն էր, նույնն էր, բոլոր դեպքերում միտքը շատ լավն է, ու այդ եղանակը դրանից է տխուր, որ ես ուզում էի
այս անգամ մանրամասն ամեն մեկին ցույց տայի, տակի գիրը եւ այլն, էլի։ Ու անայտը երեք շատ ճիշտ նկատեց, որ այդ երիտասարդ սերունդի համար էլի շատ պետք, որ իրանք անցնեն, տեսնեն, մտածեն։ Մի խոսքով շնորհակալ լինելը դա մարդկային երևի լավագույն հատկանիշներից մեկն է։ Շնորհակալ մարդը շատ հաճելի մարդ է։ Եվ հակառակը իհարկե։ Հա, Գորյունը անցանք, տեքվեցինք Նալբանդյան, հիմա ստեղ արդեն աշուն է, հայքին աշուն է։ Բայց ստես է, ստեղ քիչ է անձրևը գալիս, էլ ոնց որ մեր վախտից վերևը ուժեղ է շատ։ Հա, մեզ ավելի դժվար է այս գետնի բաները, այդ հոսող գետերը անցնել, մայթերի մոտ հատկապես։ Հանա, այդ պետք է թեքվենք Իսահակյան, այնտեղ տեղ փնտրենք աչքիս։ Սպասի, բայց եթե այնտեղ տեղ չլինի, չէ, արի ավելի լավ բանով Մոսկովյան կարելի է, չէ, այս կողմից։ Այ, չի կարելի Մոսկովյան, լավ չէ, Իսահակյան պիտի թեքվի։ Մոսկովյանը միայն այնտեղից կարելի է գալ։ Այո, թեքվենք Իսահակյան, համարյա անհույս։ Դա, ես էլ ուզում ասել, որ լրիվ անհույս ասեմ, ու հետ գալ էլ չկա է։ Այդ տխուրը։ Չէ, հետ գալ շատ խորամանք միակ ձև կա, հիմա Իսահակյանից… Կարելի է իշնել Աբովյանով թեքվել Մոսկովյան, հա? Կարելի է թեքվել Աբովյան, թե միայն վերև էր ճանապարը։ Ես… Այս տղամարդը գնում ա, տես։ Հա… Բայց այստեղ մեքենա են սպասում։ Այս մեքենան առաջ գնաց, որ այդ տղամարդը անցնի, ինքն էլ իր հետ… Այ, այն հանա այդ մուրսեքով… Բայց այդ ինչ-որ լավ տեղ չէր կանգնել, սխալ էր լրիվ։ Դալանի դիմաց։ Հա, ծուր կանգնել էր, չկապավ։ Ստեղ գիտես ինչ։ Այ, հեսը։ Լավ, սպասենք։ Իսահակյան փոս։ Ոնց ասեցիր, դողում են դանդաղ, պաղ միապաղաղ, հա՞։ Այդ… Ես Վարսավիրանոցի անունն էլ են հանել, նայի, ցուցանակը չկա։ Եվրոպան նստեղ ա դրե ցուցանակը, թե ներսնա, թե դուրսնա, չես հասկանում։ Չէ, Եվրոպան մնացել է։ Հա, էլի, դե, ինքն ենց… Լավ, մի խոսքով ես չհասկացա ինչ… Ինչ պրինցիպով ա, որտև ես ա Փարիզն էլ ա դրած։ Հա, Փարիզն էլ կա։ Նրանք 36-ը էր, ինչ էր, չէ՞, թե չէ, շփոթում եմ, այս Վարսավիրանոցը… Բայց 36-ը… Հա, այդ ընդեղ բանն էր… Դեղատան ա, ավելի շատ… Դեղատունն էր Աբովյանի վրա, ճիշտ ա, Սասից ներքև… Ինչի դեք էր… Սառը… Թուփի հետ խառնվել ա… Հա… Գեղեցիկ համադրություն ա ստացվել… Դժվար ա ասել… Ընկերացել են, թե պայքարում են տարածքի համար։ Ուսանողությունը գալիս ա… Ես ա, մի հատ էլ ստեղ ա, Վարսավիրանոց լրիվ… Բայ ես ստեղ գրախանութ, չէ՞։ Չէ, գրախանութը կողքն ա, այդ… Ընդեղ են ինչ հետաքրքիր հնդիկի նկարը կլորի մեջ… Այո, ինդիայից… Հա, ինդիայից… Հա, ռուսերեն ինդիայիցը այդ ամերիկյան, ինդիայիցը Հնդկաստանի… Մշտական բնակողվ են բնակիչները, հա։ Հա, մոտավորապես տոնց մի բան… Գրավել է իրանց… Ֆենիքս գրախան, այդ գիտես չէ՞, այդ անեկդոտը, որ այդ
ամերիկյան հնդիկը։ Նյու Յորքով գնում ա, նսա շուրջը նայմ ասում ա, պաննա եխլի։ Մե պաննա եխլի ես ոնց թարգմանեմ։ Մի խոսքով դժգա, որ եկել են լցվել են իրա երկիրը։ Հա, հասցնա գրած, ես էլ նայում եմ Իսահակյան, ասում եմ, էդ ինչ ա։ Ստեղ ինչ որ նայի, մաքրել են շենքը, նկատում ես, հատկապես ներքևի մասը։ Հա, ինչ որ գործ արել են։ Են մերոնցից, որ հանդիպեցինք, հա են մարդը, հիշում ես ես մաքրելու գործեր դրել ստեղ։ Դա ինձ ասեցին, որ քանի որ քաղաքը ահագին ֆինանսավորում ա ստացել տեսքը լավացնելու համար, դա շատ պերսպեկտիվն է, ոնց ա այդն, հեռանկարային գործ ա այդ։ Ֆասադները մաքրելը հատկապես ջրով, ոչ թե ավազով, էլի ոնց որ այդ մարդն էր անում։ Չհիշեցի անունը, դու հիշում ես։ Չէ, ինքը խոստացավ քեզ զանգահարել ու չզանգահարեց, էդ եմ հիշում։ Ես էլ ասեցի իր տնից տեսարան կլինի, հետաքրքիր չէ, կոմպոզիտորների։ Անայիտը սուր կորար։ Ինչ ասես։ Հայլուն դեմ կանգնեց։ Դու։ Ես։ Հա, բա այն աղջիկ ինչ էր ասում։ Ասեց, որ շատ սիրում է։ Հա։ Չէ, սպասի, ես անձրևանացս հանեմ, անայիտ չի։ Բա ես էլ ուժեղացավ անձրևը, հա։ Ուժեղացավ։ Հա, էլի, ոգևորվել եմ, էլ դու սուս։ Հա, մի հատ անձեռնոցի կանայտը բերի։ Բանը նրանուն է, որ հեռախոսը չի վախենում, բայց ես փոքր է, ինքը շատ նուրբ է, պետք ա սրբեմ մի հատ թրջվելա։ Գնացինք դալշը, Ար մեկանոմ բանկ։ Ես էլ գենաց վալ է ռեստորան, այրանք է ծուցանակ չունեն։ Հա, Ար, բայց գենաց վալ է, թե գենաց վալ է։ Իչքան գիտեմ, անդեղներ սը գրացը։ Գենաց վալ է Դավիթը, որ փոքր էր, հիշում ես, մի անգամ վրացերեն էր խոսում, ասեց, «Կամար ջոբա, գենացվալ է, ուրի»։ Չէ, չորս թե հինգ տարեկան էր։ Պահեր կան, որ մենակ դու ես հետը եղել, կամ… Իրա կամ Ալիսայի մի։ Կարող է, հա։ Պահերկակ ես եմ միայն եղել։ Ես էլ էլի Վարսավիրանոց, երրորդ Վարսավիրանոցն անայիտ է սատվածուն։ Դե Մաշտոցի վրա նույն շենքում էր եկ, թե երկու Վարսավիրանոց, սա գոնե ինչը փողոցի վրա է։ Ես ինչը գոտի։ Բուտիկա, բուտիկ։ Ես էլ կալիբրի անշարժ գույքի, երևի են փոքր տներ են վաճառում, հա։ Կալիբրին ամենափոքր ծիտն ա, չէ՞, բնության մեջ։
Ու ամինա դիմացում, ովկյանոսներ են անցնում։ Դե լավ է։ Բա գրած էր, մենք կարդացինք, շշմեցինք, ապշեցինք, իրար հետ էինք առնում։ Ընենց եմ ապշե, որ մոռացել եմ։ Շատ զարմանալն էլ բան չի։ Լուրը պետքա չափի մեջ լինի։ Քան հետաքրքիրն է շուտ մուրանում ու շատ հետաքրքիրը։ Ես էլ վերջը դարավ Արարատ բանկ, սեղ երկրորդ հարգում էր սրճարան իմ երիտասարդ տարիներին, Վերնատուն էր ոնց էր կոչվում, չէ անայդ, եթե չեմ սխալվում, դե ներքևը գաստրանում էր։ Սկզբից ինչ-որ ուրիշ անուն էր, ինչ-որ աստղերի հետ կապվում։ Չէ, հետ հետո էր, հետ շատ հետո էր, անայդ, երկու աստղ, տերերը երկու օքեին, աղջիկ ու տղա, հենց էին անունը դերը։ Ոնց լևը ուժեղացավ էլի։ Դենում ես ինչ, սուս-պուս առանց դժգոհելու մտանք, ստոր գետնյա։ Ինչ-որ? Տաք հաստեղ։ Հա, բացի դրա հենց էլ, մեծ ինչ-որ են, հնդի տեսքերը սկսում են վերանալ ոնց որ թե։ Չէ՞։ Մի գծի վրա բոլորը դնում ես։ Ես հիշում ես անցումը ընդհանրապես։ Ինչ կա հիշելու, սաղ անցումները նույն ձևի փնթի բաներ էին էլի։ Ես ինչ երաժշտություն են միացրել կասկածելի։ Ես հա աղբյուրը։ Չէ։ Երաժշտության։ Ես մենք ենք, մենք ինչ կապ ունենք երաժշտության հետ։ Հա։ Հա, դու ճիշտ էիր, հայելի արջևն էր։ Իվետը Մուկուչյանն է։ Դայելի մեջ անայտ ասմանց է զոնտիկները պինտ-պինտ բռնել ենք։ Դա ես արիստեղ հանգիսն ենք, երաժշտություն չկա։ Մեզ տեսնենք, բարև ձեզ։ Ես սենց կարաման եմ։ Սեք ես նկարեմ ձեզ։ Շնորհակալություն շատ։ Վիդեո կարակն ես նկարեք։ Ես վիդեո եմ նկարում ես, դասից եք երեխաներ։ Այո, յութուբի վիդեոն եք նկարում։ Այո, ձեզ հետևում ես։ Հա, դե մեկ էլ իմա ձեզ ենք հետևում։ Երեխեք, կուզենակ գնակ աշտարակում սովորեք, կամպուս և այլն, թե չէ։ Հա, որ տեղափոխ են բոլոր բուհերը քաղաքից դուրս, ուզում եք, թե չեք ուզում։ Հա, այս բոլորը գնացին։ Աշտարակ եք գետում, պապա։ Լրություն է, ոչ մեկը ոչինչ պատասխանում։ Հա, դե ասեք գնանք։ Հա, դուք հանգիստ եք։ Ձեր բախտը բերելա։ Ձեզ լավ օր, երեխեք ջան։ Բա մենք վաբշե անենք, 50 տարի առաջ ենք ավարտել, մենք ենք մտածում։ Բայց երիտասարդությունը, որ պակասի հետ ենք, մտահոգված ենք։ Հա, հա, հիմա ես փողոցով գնայինք։ Հա, պաստորին ստացում է ես փողոցով գնայինք, լրիվ դատարկ կլներ փողոցը, անայդ։ Չէ՞։ Բոլորը երիտասարդներն են, ուսանողները։ Արմ, մենք պետք է մյուս կողմ անցնենք։ Հա, մյուս կողմ անցնելու գործը հեշտ է, բայց ստորգետյան չէ, ենքում չէր գնում, չէ՞։ Գնում էր, գիտես անայդ, աշկաթող արեցին։ Դե արի շուտ, այս կողմն է, այս կողմից են գալիս։ Հա, չեն գալի ոչ մի կողմից, գնանք հանգիստ։ Հա, էլի, այդ ստորգետյան ստեղել էր դուս գալի։ Դե գնալուց էստեղից գիչնենք։ Հա, իշկան խորն աստեղից, չէ։ Կապեցի ընդեղ ոնց էր։ Ես սրճարանը նորա, չկար սենց բան։
Ese laigin. Lur ambushkhum a anzrev. Laigin, ce? Mhm. Zgatsum a vor kayfa bernum. Khogovakner kan. Bats tagera el inch getni takov chen es khogovaknere. Ելա գնանք։ Այդ քանի տարի անտեսված էր։ Չէին խնամում։ Իմ ուսանողական տարիներին այնքան լավն էր շատ դրվաններով։ Իսկ հետո Աշուն է, Աշուն։ Տերևները ոնց են թափվել սա, լաստեղ նայար, այս ծառի մոտ։ Ինչա։ Այդ կաֆեի դոր են դրել, չկա։ Էհա։ Հենա հետևն էլ ինչ-որ շարունակությունը։ Հա։ Մի հատը քիչ էր։ Ինչ-որ տեսքերը բանը մի քիչ ցիվիլ ավելի երկը։ Դե անհետ։ Ախր ստեղ ենքան ուսանողություն ա գնում գալի այդ սրճարան, որ ընդհանրապես շլնի, այդ էլ մի բան չի։ Ես սկսենք նրանց, որ իրեն կարող է չերթի մտածում են գումար վաստակեն, ոչ չէ, դե տենց չի կարելի, մտահոգված են։ Դե տանայես, որ երկու կողմին էլ ձերա տալի, մենակ միա կողմանը ինչ ես մոտենում հարցին։ Այստեղ տես ծաղիկներ են դարվանարը։ Եսա մի րոպեն Ալբանջան ուստեղից մի հատ նայենք։ Այդ դիմացը, այս կագեբեն է, է ԱԱԾ-ը, հա։ Դիմացն էլ մեծամասնությամբ իրանց աշխատողներն էին ապրում։ Հիմա ոնց որ ամենտեղ երևի կազմակերպվել է ամեն ինչը, իհարկե։ Բնակիչների։ Հա, այս ծաղիկները չկային ծաղիկներով համալրեցին, հա։ Լավ, անձրևը ոնց էր կտրվեց, ես կհանեմ հեռախոսով կնկարեմ մոտիկից առանց զոնտիկը, էլի զոնտիկը որ բռնեմ չեմ կարող երկը։ Ու այստեղ հատուկ լուսավորություն են դրել, ես նոր ասեցի։ Ինչոր ընենց լուսավորությունը, որը կամերաներով էլի։ Հա, որ հետև են, հա։ Որ չկտան նորից այդ վանդալիզմը էլի կատարվի։ Իսկ հետագիրա չկտան, հա, այդ ովքեր են արել։ Դրա մասին չխոսեցին։ Հա, հենց առաջինից սկսենք, ժողովուրդ, ես կամերան փոխեմ։ Ստեղ հիշում եք, շատրվանները վատը չեն։ Հա, այդ եմ էլ հիշում, իմ ուսանողական։ Այդ եմ ախտ միշտ աշխատում էին շատրվանները։ Հա, լավքին, սկսում եմ կասկածել, միշտ է ոչ միշտ, ինքան վաղուցա եղել։ Ալեքսանդր Մանթաշյան, 849-1911, ծնվել է Թիֆլիսում, դե այս մասերը ինձ թվում է տարեկան։ Այո, ու հիշում եք գերեզմանն էլ հովին հավասարացրեցին, չկա։ Այս Մանթաշյանը։ Գրիպ։ Սունքերը։ Այո։ Սետը կիրեն չեն աչելի։ Հա։ Հունջով։ Thank you.
Պողոս Նուպար, Նուպարյան, նախ հիշում եք Նուպարաշենում կար ինքը, ստեղ գրածները ժողովուրդ ջան, ես հասկացա, որ այս անձրևի տակ կարդալու չի, դուք Վիկիպեդիայով բանով նայեք ինքներդ, ասեմ, որ ծնվել և գործել է Կահիրեյում, այնուհետև տեղափոխվել Փարիզ. Հիշում ես չէ՞ Նուպարաշենում, որ իր արձանը այնտեղ տունա ունեցել, այս էլ Հովհաննես Լազարյանը, դե ամենագլխավորը, որ գիտենք, Լազարյան Չեմարյանն է, 1735-ից 1801, սկսեց մտնել. Միքայել Արամյանց, 1863-1922. Ինձ էսօր միատ հոտված էր Հիթուվում, նշեցի, հետո կնայեմ, կոչում էր մարդը, որը փոխեց, ձևափոխեց Թիֆլիսը, այո, Հուսեյան էր հասավ. Արամյանցի մասին շատ են խոսացել հենց Թիֆլիսում, եթե Հայաստանից դուրս պլեյլիստը, Թիֆլիս մենք գնացել ենք այնտեղ, կարակ նայեք. Քրք Քրքորյան, 15 տվինա, 2000 ժողովը, մահացել, 17 տվին ծնվելա, ծնվելա ԱՄՆ-ում, Կալիֆոռնիա նահանգում, Ֆրեզնո քաղաքում, մի խոսքով. Ինչ լավ քար է. Այո, այդ ենում ես արդեն, զգացում է, որ քարի մշակումը լավանում է Հայաստանում. Ես էլ Քրք Քրքորյանը նորադրվել, գիտես ինչ հիշեցի, մի անգամ հաղորդում նայեցի ամերիկյան հեռուստատեսությունից էր. Պաստորեն շերը, որ եկել է Հայաստան, դա Քրքորյանն է լրիվ ֆինանսավորը. Հա, նույնիսկ այն բարեգործությունները, որ շերը ստեղ արել է, Էլի Քրքորյանն է, հա? Էլի Քրքորյանն է, ուղղությամբ պատահել է. Քրքորյանն է տված շերը. Հալուստ Դուլպենկյան, մինչև 1955 թիվ, 1800 ժողովուրդ, արդեն անձրևը նենց է կարդալն էլ չեմ կարում, դե մենք Դուլպենկյան ենք ասում, հողոցն էլ կա հիշում եք, իսկ Լիսաբոնում արդեն պատմել եմ, չկար մարդ, Հայաստան գիտեն ինչ է, հայերին գիտեն. Այո, հարցնում են, որ դեղից էինք, ասում ենք Հայաստան, ո, ասում են, Դուլպենկյան, շատ լավն էր թանգարանը, Դուլպենկյանի Ալեք Մանուկյան, ժողովուրդ ջան. Ալեք. Ես արդեն նենց է, որ գիրն էլ չկարացանք կարդանք, Ալեք Մանուկյանը և
իր անունը փողոցը ընդեղ, այսենց գնում է, դա նախկին Մրադյան փողոցն է, հիմա Ալեք Մանուկյանի անունով է, վերջ գնացինք. Ես ինչ է եղել թևը տանը այդ։ Մենակ թևը սա ամբողջ մեջքս։ Ես շտապ պետք է միած տակ տեղ։ Ահա, ստորգետնյայում միած սենց տեղ կտանք, որտեղ ես Անահիտին կնստացնեմ, արդեն նստելա։ Գնամ մեքենան, վերեմ զանգ կտամ, դուրս կգաս վերևը։ Այ, ոնց չկաք, դուք գլխավոր մարդը չէ։ Այ, Անահիտ, դու թխված կարաս ուտես։ Չէ։ Դա ինչ ես, թե ես խմելու։ Միրգ բանջարեղ են ես։ Միրգ ունեն, չգիտեմ։ Չէ, չունեմ։ Ինչ լավ ուսանողական տեղ է։ Ես ամենատ նայեմ, միրգ կա։ Իսկ մրգային հյութ չի կարելի անել։ Ոչ։ Դե լավ, ես գնամ, դու գլուխ կանես, թե է ինչը։ Հանգիշտ վերջում։ Ես ուղակի կսպասեմ մեքենայի։ Լավ, ուղակի սպասի ուսանողների հետ։ Գնացի։ Դե, դուք չկաք, ասա։ Այկում դուս կգա Անահիտը, ես գնամ, վերցնեմ ու Նալբանդյանով իջնեմ, ընդեղ Նալբանդյան դեր պաստորին էլ է, կարծում եմ պատկերացրեցիք, գնանք են մայթ, վերջի վերջով մեքենան են մայթումը, ստեղ մի քիչ ջուրը քիչ է գետնի վրա, ավ թռանք. Անձրևը պաստորեն արտոնեություն չի տալի, հա, արդեն, շնորհակալություն։ Շատրվանները երկե զարմանելի կլներ, որ աշխատեին։ Դսեք ինչ-որ լույսեր են դրել, չէ։ Ընդորում գույները փոխվում է, հենա կանաչ դարավ։ Աշխուժացրել են։ Կոմիտասի անվան երաշտության կամերայի, կամերայի երաշտության տուն։ Մել կապույտ դարան։ Են կողմից եկա։ Ու դեպի մեքենա։ Այ ումա հավես անձրևը, չէ։
Դե բնությունը լուրջ խնդիրներ ունի, պետքա բոլոր իր ստեղծագործությունները հերթով ուշադրություն ցույց տա բոլորին, էլի։ Մենակ մարդիկ չեն։ Անձրևը սրանց համարա, ձյունը նրանց համարա։ Դե մենք էլ ամենահարմարվողն ենք երևի, այդքան մեր մասին չի մտածում։ Այս աղպամանները տարվա ոչ մի եղանակի հետ չեն սազում։ Այստեղ սասի մոտ կանգնացրել եմ։ Այս էլ Աբովյան փողոցը։ Այս Ստորգետնյան մետրոնոմը։ Այնտեղ կանգառները, Արմեներգոյի շենքը, բայց ես այս շարքից ոնց եմ են շարք դուրս գալու, որ բարձանամ Աբովյանով, այդ խնդիրը, աստորեն ինչ ուղիղ պետք է գնամ, այդ լավ չի, շատ երկար կլինի։ Չէ, Աբովյանով չեղավ բարձանալ, շատ այս կողմի շարքում էի։ Լավ, Կիսահակյանով շարունակենք ստեղ աջից մետրոնա երիտասարդը կան, գնամ Տերյանով, բարձանամ, հետո Կորյունով, հետո եվ այլուն։ Ահա, Անահիտին վերցրեցինք, նորից Իսահակյանի վրա ենք։ Չլավ տաքա մեքենայում։ Հատուկ տակացրել եմ Անահիտ, ինչքան ցախ կոտրեցի, ինչքան։ Մնաց Աբովյան մի հատ թեքվենք, ես Փարիզյանից, դու էլ դուրս մի հատ։ Չէ, ես դուրս չեմ գա արդեն։ Մենակ ոնց եմ կանգնելու, համար ունեի այդ աղջկա հեռախոսի, ենք զանգ եմ տալին, շոր անհասունելի է, չգիտեմ ինչը, ունե պատրաստել։ Երևի այդ պատվալում ա դրա համար, այստեղ էլ կապը լավը չէր, չնայած իրանք հատուկ Wi-Fi ունեին, բայց մեկը։ Ես որտեղ դու սպասում էիր։ Որտեղ սպասում էիր։ Ցիտակի խոսակցություն վարվեց։ Մտեցանք Աբովյանին, լսում են։ Ինչ խոսակցություն։ Ինչ-որ այդպիսի կազմակերպություն, բժշկական, Greenway ա կոչվում։ Այո։ Այո, որը բուժում ա ամբողջ օրգանիզմը, մաքրում ա, ոչ թե բուժում ա, վիտամիններով, այն վիտամիններով, որոնք դեղատներում չեն վաճառվում, իրանք խոտաբույսերից ինչ-որ պատրաստում են նման բաներ։ Լիցենզիա բան ունեն։ Հա։ Հետո բայց սրճարան ինչ կապ ուներ։ Կապ չուներ, ուղղակի այդ կինը շատ երիտասարդ էր երևում, ու իր մաման էլ 78 տարեկան, ասեց… Ես որ ցույց տվեցի երևի… Պեսան ասեց, այնքան երիտասարդ է երևում, ու ասում է, այդ բանի միջոցով, այդ կազմակերպության, ես իմ ամուսնու ճնշում է, լրիվ բուժեցի։ Ես էլ գիտեմ սրճարանի մասին ես պատմում։ Վիտամին D ա խմում։ Դոլավ։ Չէ, դե հիմա, բա իսկ պատճառը, այ հենց էտա, որ պատճառն են իրանք հայտնաբերում,
Ոչ թե միայն դիագնոստիկա։ Մի խոսքը գրինվե ինտերնետով գտնեն, մտնեն, հետաքրվեն մեր։ Այո, այո։ Հասկացանք։ Հիմա մեզ մնում է ճանապարհտուն Աբովյան իջնենք։ Այդտեղ ինքան հիացածա։ Դիագնոստիկան ասեցիր որտեղ են անում։ Դիագնոստիկան Կիևյանի վրա, հա, այն Շանթ հեռուստատեսությունը որ կա։ Հա, հա, Սալվին որտեղ գրադարան էր գրում, գնում, հա։ Այո, եւ մոտակա տեղում Սաշան էր ապրում։ Կիևյանի վրա Սաշան էլ մոտիկ էր ապրում, հա։ Ու ի՞նչ է, ինչ որ ֆանտաստիկ ասում է դիագնոստիկա են անում։ 50 ռուբլիա տևում պրոցեսը, 15,000 դրամ ընդամենը, ասում է, ասենց ուղեղից սկսած մինչև ոտերի ծայրը մատերի։ Նույնիսկ ասում ամուսնուս ասել էր 5 տարեկանում, ինչով է ինքը հիվանդացել։ Ինչով է հիվանդացել։ Դեռնախտով։ Հա, տենց նայեցին ասկիմացում։ Դե նայում այն։ Ու այդ տղային թե ամուսնուն ուժեցին։ Ոչ մի ապարատուրա, այսենց բաներով, տոչկեքով ինչ-որ։ Տոչիչն է թերապիա, թե ինչ գիտեմ ոնց ադապտացում։ Մանուալն է թերապիա, հա։ Երևի, հա։ Հա, ոբշիմ։ Մատերով են դիագնոստիկ։ Մի խոսքով Անայտը ֆանտաստիկ հետաքրքիր ժամանակ ունի։ Ինչեր ես։ Մի քիչ ուշանայի ավելի մանը։ Greenway։ Հա, ավելի կուտակում է եղել։ Իս բժիշները ասել են մինչև կյանք, այստեղ կանգնեն գայմը։ Ասել են մինչև կյանքի վերջ պետքա դեղ խմես։ Իսկ իրանք բուժել են աղերը, հանել են։ Բուժելը վիտամին D-ով։ Բայց այդ վիտամինը ինքը ասել տարբերվում է բաների, դեղատների վիտամիններից։ Ինչու՞ բույսերից, բան, չգիտեմ, ես ոնց որ թե հասկացա, իրանք են հենց այդ վիտամինները։ Արմեն, ըստեղ մենք տեղ կանենք։ Մի քիչ թեք որ կանգնես։ Մի քիչ թեք որ կանգնես։ Տերան փոց։ Ժողովուրդ ջան, լավ մնաք։ Միշտ մի վարկյան, մի վարկյան Գագիկին, Սվետային, Ձիանային, Լիլիթի ողջունենք աչից, ձախից, Ասմիկին և Արմիկին։ Այո, իսկ հիմա հրաժեշտ ենք, լավ մնաք, ստեսցուն ձեզ, միշտ առողջ և խաղաղ երկինք, խաղաղություն և առողջություն, ամենաթանկագին բաներն է։ Վերջում մեր արծաթագույն բակը վերջապես տանն ենք, Անայտը արդեն վերևում է, ես էլ ես ակրնեմ։